լսի արանջան, մի լավ նորություն ունեմ։ Մինչև ձեր գալը այստեղ ահագին բան է փոխվել։ Այն հողերը հիշում ես, չէ՞, որ մեր ժողովուրդը ծախել էր։ Հա, ոնց չեմ հիշում, ամեն ինչ հենց դրանից էլ սկսվեց էլի։ Այդ հողերը ձերքի ձերք անցան։ Դա երկար պատմություն է, հետո կպատմեմ։ Կարևորն այն է, որ այդ բոլոր հողերը հիմա կենտրոնացած են մի մարդու ձեռքում, թե ով է այդ մեկը դեռ չեմ պարզել։ Միայն գիտեմ, որ նրա գործերով Կարենն է զբաղվում։ Կարենը։ Երևի նա էլ իր ձևով է ուզում սխալների ուղում անել։ Մի խոսքով, այդ մարդը, որ այդ հողերը գնել է, ուզում է այդ հողերի վրա մի մեծ գյուղատնտեսական համալիր կառուցել այստեղ, ու շատ լավ է, մեր գյուղացիները աշխատանք կունենան, լավ է էլի։ Իհարկե լավ է դերոյր։ Իսկ հիմա ամենահետաքրքիր է, Կարենն ասաց, որ այդ կառույցին ղեկավար է պետք, ու տերն առաջարկել է, որպեսի ղեկավարը անպայման տեղացի մեկը լինի։ Ու ամենակարևորը, քո թեկնածությունն է առաջարկել։ Իմ։ Դե, քո կրթությունը թույլ է տալիս քեզ այդ գործով զբաղվել։ Ու հետո, Արամ ջան, դու արդեն հասուն տղամարդ ես, պատասխանատու, երևի այդ բոլորը հաշվի են առել իրենք։ Լավ, ենթադրենք տեր հայր, բայց այդ մարդին որտեղից է ճանաչում։ Ես էի ուզում այդ հարցը քեզ տալ։ Ինչ ես կարծում, ով կարող է լինել։ Իսկականից պատկերացում չունեմ տեր հայր։ Լավ, դապրենք կտեսնենք։ Ես ոնց ես թարմացել, սել սիրունացել։ Հա, գյուղում լավ էր, լավ է ինձ գում։ Եկեք ներս անցնենք, վի, քոտունն է, ես եմ ներս հրավիրում։ Հա, ես ապես գնանք ներս։ Չէ, չէ, ավել լավա ես գնամ։ Բայ, մի րոպե, այս շշմած, դու ոչ մի բան չես նկատում, վրաս մի նայիր, շուրջդ նայիր։ Մաքուրա ես իմ սիրունա։ Բայ, ջան, ես նում ես ոնց ենք ես դիմավորում։ Դե լավ, դուք նայեք, ես գնամ։ Չէ, չէ, մի րոպե։ Լիլ, ես ամենը սամունը կազմակերպել, միչև դուք գյուղում էիք Եվայի հետ, բանգոր բերեց, ու հասրեցին, սիրում մաքրեցին։ Լիլ, դու մենակ Եվայի սենյակը, տեսնես ինչ են արել, եկեք։ Լիլ, սիրունա չէ։ Ուղակի խոսք չեմ գտնում, բա Եվան ոնց կուրախանա։ Սամ, ուրեմն դրա համար է իր բանալին ուզում։ Ինքան շնորհակալ եմ քեզ, շատ շնորհակալ եմ։ Ինչի համար, Լիլի ջան,
Ոնց ինչի համար։ Այսքան բան է արված, այսքան սիրուն։ Դե ինչ արած, ընդամենը ոչինչ։ Առանձնապես մի բան չի։ Ես ուրախ եմ, որ քեզ դուր եկավ։ Դե լավ։ Դե լավ, դե եկեք նա սուրճ խմենք, ճանապարհից եք եկել, հոգնած կլինեք։ Հետո քեզ ինչ ենք անում։ Չէ, աղջիկ, չեմ դնում։ Դուք ավելի լավ խմեք, վայելեք, ես շտապում եմ, գործեր ունեմ։ Լավ, ափսոս։ Սա ամենի գուցե իսկապես մնայր, հա։ Չէ, Լիլի ջան, իսկապես շտապում եմ, մյուս անգամ։ Լավ, դե խոստացի, որ մյուս անգամ անպայման, լավ։ Խոսք եմ տալիս։ Դե գնացեք։ Դե արի, արի գնանք սուրճ խմենք, համ էլ կխոսենք վերջապես։ Երջան, կներես մի ռոպե, բանում կես փոխանցել։ Սա քեզ համար են բերել, միջը տոմսերն են ու գումար։ Հա, բաղը պիտի գնամ բժշկի մոտ, թղթերը վերցնեմ ու մտնեմ դես բանատում։ Տեսնում ես, Լիլի ջան, կամաց-կամաց հարցնում ես։ Հա, Քրիս ջան, հիմա մտածում եմ, ոնց եմ գտնելու բուն վիրահատության գումարը, չեմ ուզում Մովսեսը դա անի, չի էլ կարող հիմա անել։ Ոչինչ, օրը կգա բարինել հետը, ես գնամ սուրճը բերեմ։ Արամ ջան, կարող ա թեյ խմես։ Չէ։ Իսկ ուզում ես սուրճ դնեմ, միասին սուրճ խմենք։ Դուք դե լավելի չեմ ուզում, ինչ պարտադիր, ինչ որ ուզում ես բան արած լինես, հա։ Հա, բա ինչ անեմ, Բալես, որ քեզ ես տեսնեմ, սիրտս ճմրվում ա։ Էդ ինչի։ Ոնց թե ինչի, բա սիրտ կդիմանա, այդքան տանջվում ես, տխուր ես։ Վերջացրու, հա, ես ոչ տխուրում, ոչ էլ տանջվում։ Ես չեմ տեսնում։ Ես կարող եմ արդեն սպասում։ Արամ ջան, ես ու պետի սպասել։ Ես կբացեմ։ Հա, բացի։ Բարև, կարելի է, իհարկե անցեք։ Ժամանակի սախության պատճառով որոշեցի ես գամ, դրա համար ձեզ չկանչեցի։ Անցնենք, անցնենք։ Ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դուք Արամի։ Որակ ուրիշն եմ, Արուսակ։ Լևան։ Օ, շատ հաճելի է։ Նմանակ ասիք։ Արամ ջան, ես գնամ սուրճ պատրաստեմ, հա, դարը ոնց։ Քաղցր։ Պատրաստ։ Ուրեմն այսպես Արամ, ինձ պետք է լրացուցիչ ինֆորմացիա, այնինչ գիտեք ու լսել եք, ու այնինչ գիտեք Ռոբի մասին, ու Ռոբի մասնակցությունը երեխայի առևանգման մեջ։ Իդեպ ասեմ, որ ես բավականին շատ բան գիտեմ նաև, որ հանդիպել եք Հովհաննեսի հետ։ Այո, հանդիպել եք։ Հանդիպել եք ու հանդիպման ժամանակ Հովհաննեսը ասել է, որ երեխայի առևանգման կազմակերպիչը հենց Ռոբը։ Բա որ այդ ամեն ինչը գիտեք, էլ ինչ եք ուզում ինձանից իմանաք։ Դե գիտեք ինչ, ավելորդ տեղեկությունը չէր խանգարի, դուք հանդիպել եք Ռոբի հետ։ Հանդիպել եմ, հենց ինքն է ինձ ասել, թե որտեղ կարամ գտնեմ եւ այն։